Էդվարդ Միրզոյանի «Ինտրոդուկցիա և պերպետում մոբիլե» հայտնի ստեղծագործությունը թերևս լիովին բնութագրում է հենց հեղինակին, 20-րդ դարի հայ երաժշտ արվեստի մեծ վարպետին։ Միրզոյանն ինքը հավերժական շարժման և ստեղծագործական պերպետումների խորհրդանիշ էր, մարդ, որի անունը մշտապես ստեղծարարության և արժեքների հետ էր կապվում։ Ինչքան բարձր էր ինքը, ինչքան հեռու էր նայում Միրզոյանի արվեստը, և Միրզոյանը ինքը ցույց էր տալի, որ հայը ոչ միայն իրավունք ունի, այլ նաև պետք է փայլատակի ես երկրակամարում։ Միրզոյանը երբևէ գնահատման պակաս չի ունեցել։ Հայաստանի պատվոշը քանշանակիրը Լեոնարդո դա Վինչի և Եկատերինա II մեդալների պատվո ասպետը կյանքի 91 տարիներն ապրեց երաժշտության աշխարում։ Իր զարմանալի կերպարով և մեծ երաժշտությամբ, կամրջելով ոչ միայն ավանդույթները, այլև մայրաքաղաքային մշակույթի տարբեր շերտերն ու երաժշտական սերունդները։ Միրզոյան մարդու ուսուցչի և երաժշտի կերպարը այսօր էլ օրինակ է նրա հոգևոր ժառանգորդների համար։ Նա մարդ լինելու չափանիշ էր իր բոլոր դրսևորություններով։ Նրա խոսքերից ես միայն մեկը հիշեցնեմ։ Նա ասում էր, եթե կարող ես օգնել, օգնիր, եթե չես կարող, էլի օգնի։ Ես բախտ եմ ունեցել այդ մարդու հետ շփվելու և շատ բան եմ սովորել կյանքում։ Երևանյան ռոմանտիկների մեծ հնգյակը Միրզոյանը, Հարությունյանը, Բաբաջանյանը, Սարյանն ու Խոդոյանը ազգային մշակույթի մի ամբողջ տարաշրջան ձևավորեցին։ Միրզոյանն ամենապահանջվածներից էր նաև կինոյում։ Հայ ֆիլմի լավագույն ֆիլմերի համար նրա կինո երաժշտությունը անհամեմատ ընդեռնեց կոմպոզիտորի ճանաչման սահմանները։ ՀԱ1948-ից նրա անունը անկախտելիորեն կապվեց Երևանի կոնսերվատորիայի հետ, որտեղ առ այսօր զգում են նրա ոգեշնչ ներկայությունը։ Ինձ համար շատ հարազատ մարդ էր և կարծում եմ երաժիշտների բազմաթիվ սերունդների համար։ Եվ իր պակասը շատ ենք զգում, մշտապես ցիտում ենք, և կարծում եմ երաժշտությամբ շարունակվող մեծ արվեստագետ է և մեծ հայ մարդ։ Այսօր, երբ Միրզոյանի տանը երկարամյա ավանդույթի համաձայն բաց դռների օր է, կոմպոզիտորի հարյուրամյակը շնորհավորելու եկած բոլոր հյուրերն ու բարեկամները վերստին կհիշեն նրա ամենամեծ տաղանդը, անսպառ կենսասիրությունը, ամենօր կյանքն ավելի սիրելու և աշխարհը նորովի բացահայտելու բացառիկ շնորհը։ Նոնա Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։